Այս մի քանի վերջին տարիների մեր եւ դաշինքի եւ խմբակցության եւ դաշինքի մաս կազմող քաղաքական ուժերի ասած միտքը այսօր հաստատվում է։ Հաստատվում է այն առումով, որ Ադրբեջանը եւ նաեւ թուրք-ադրբեջանական տանդեմը հաջողության հասնելով 2020 թվականի պատերազմից հետո իրենց ճնշումները պարտադրանքի լեզվով խոսելը Հայաստանի Հանրապետության նկատմամբ շարունակվում են եւ շարունակական էլ լինելու են, որովհետեւ այդ խաղաղության օրակարգը կեղծ է, խաղաղության օրակարգը Հայաստանի Հանրապետության իշխանությունները լավ չեն պատկերացնում, այն խապկանք է Հայաստանի Հանրապետության համար։ Դրա համար, երբ խոսում են խաղաղության պայմանագրի, իսկ այդպիսի պայմանագիր չի կարող լինել, որովհետև պատերազմում պարտված իշխանությունները միշտ գտնվում են ճնշման և պարտադրանքի ներքո, այդ օրակարգը միակողմանի օրակարգ է, մեր կողմից դա խաղաղություն մուրալ է, իսկ հակառակորդի կողմից խաղաղության պարտադրանք Հայաստանի Հանրապետության նկատմամբ։ Դրա համար Ալիևի այսպես հռետորաբանությունը կարելի ասել նույնիսկ չի փոխվել, որովհետև ինքը շարունակական ձևով յուրաքանչյուր փուլում նոր պահանջ է ներկայացնում Հայաստանի Հանրապետության նկատմամբ։ Մենք հասկանում ենք, որ իրենք ամբողջությամբ հայաթափելով Արցախը, ըստ էության ցեղասպանություն իրականացնելով Արցախի եւ Արցախի ժողովրդի նկատմամբ, հիմա անցել են արդեն Հայաստանի նկատմամբ իրենց ճնշումները շարունակելու։ Իրենց համար հիմա եւ Ադրբեջանի եւ Թուրքիայի համար այսպես կոչված Զանգեզուրի միջանցքը, այսպես կոչված այդ ենթակառույցների բացումը, իսկ մեր համար ամբողջ Սյունյաց աշխարհը անվտանգության երաշխիք են հանդիսանում, որպեսզի իրենք կարողանան կապ ունենալ միմյանց միջև, միմյանց աջակցելու համար։ Խաղաղության օրակարգով նախատեսված խաղաղության պայմանագրին երբ ծանոթացել են մեր գործընկերները, և դրա փակ մասին ես չեմ անդրադառնա, բայց կասեմ, որ այն ինչ որ նաև մեր համացանցում մենք մեկընմերթ լսում ենք և նաև տեսնում ենք նաև այսօրվա իշխանությունների հարցազրույցներում, որևիցե մի խոսք անգամ չկա այն պարտադրություններին, այն պարտավորվածություններին, որը որ պետք է իր վրա վերցնի նաև Ադրբեջանը։ Ես նկատի ունեմ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքից դուրս գալը, սահմանագծում և սահմանազատում իրականացնելը և նաև կոնկրետացումները տարբեր խնդիրներում, ես նկատի ունեմ և սահմանային խնդիրներում, և քարտեզների օգտագործումը, և նաև պայմանագրերում, և ես կարող եմ այստեղ ամբողջացված, ընդհանրացված ասել, որ այսօր խաղաղության գնալու Ադրբեջանի հետ մենք չունենք պայման։ Առաջին ամենավատ իրադրությունը, որ այսօր կա, ինքը մեր հայրենիքի մի մասը և մեր հայրենիքի մի մասի նկատմամբ ցեղասպանություն է իրականացրել, և չեմ կարծում, թե նորմալ երկրի նորմալ իշխանությունները պետք է այդ իրավիճակում ձեռք մեկնեն, ասեն, մենք գնում ենք խաղաղության։ Ես նկատի ունեմ Արցախի հայաթափումը և Արցախի ժողովրդի նկատմամբ, հայոց մեր երկրի մի մասի նկատմամբ ցեղասպանություն իրականացնելը Ադրբեջանի կողմից։ Ալանյան, ասում են, որ մտահոգություններ հայտնեց այդ առիթով, և իր խոսքից կարելի է ասել, որ պայմանագիրը մշուշված է իր համար է իրականացումը, ինչ կարծիք է, հեռանկարես պայմանագիր չկա։ Տեսեք, մենք դա տեսնում էինք կանխավ, և մշտապես տեսնում ենք, որովհետև Ադրբեջանը պատերազմում տարած հաղթանակի և նաև Հայաստանի Հանրապետության կարևոր ռազմավարական կետերում, բարձրունքներում, ճանապարհներում հայտնվելուց
Հետո ակնհայտ է, որ ինքը շարունակելու է պարտադրանքի մեթոդը։ Եվ կարծում եմ, որ Նիկոլ Փաշինյանը, եթե նորմալ կառույցներ ունենար եւ որոնք նորմալ ժամանակին գնահատեին ռազմաքաղաքական իրավիճակը եւ նաեւ որոշեին այն գերակայությունները, որոնք որ կան մեր համար եւ անվտանգության խնդիրներում եւ արտաքին քաղաքականության մեջ, նրանք շուտվանից կտեսնեին, որ այդ խաղաղության, այսպես ասած, Ադրբեջանի առաջարկը խապկանք է մեր համար, ինքը ուշացումով է դա հասկանում։ Եվ այսօրվա մեր իրականության մեջ մենք տեսնում ենք, որ մեր Հայաստանի Հանրապետության իշխանությունները ամեն ինչ ուշացումով են անում։ Ամեն ինչ ուշացումով են անում։ Ես նկատի ունեմ եւ պատերազմի ժամանակ պատերազմական գործողությունները կանգնեցնելը, կանխելը եւ համապատասխան միջոցառումներ ձեռնարկելը պաշտպանություն իրականացնելու համար, եւ պատերազմական գործողությունները կանգնեցնելուց հետո, երբ իրենք հրաման տվեցին, բանավոր հրամանով զորքերը հետ քաշելուն, չհասկանալով, որ յուրաքանչյուր թիսող հետագայում հիմք է հանդիսանալու դելիմիտացիա, դեմարկացիա իրականացնելու համար բանակցային գործընթացում մեր շահերը առաջ տանելու, եւ պատերազմը երբ որ կանգնեց, իրենք չհասկացան, որ ամենակարևոր խնդիրները մեր սահմանների պաշտպանությունն է, պետք է բանակը արագ համալրել, պետք է մեր երկրի ամբողջ ներուժը օգտագործել, որպեսզի մեր սահմանների պաշտպանությունն իրականացնել, եւ այսօր էլ նույն այդ բանը մենք տեսնում ենք նաեւ արտաքին քաղաքական ոլորտում, այդ ադրբեջանական, թուրք-ադրբեջանական խապկանքին կուլ գնալու։